Agaraki, Paranza Molybdenine Combinata Zachvets Vets Hariut Hazar, Amana Dollarov, Teba Antrek Mezu, Menk Kazargats Nenkayastana, Aveli Lav Patkirats Neluhamar, Mikhani Tivel Grem, Levon Galestian. Levon Galestiana Grele, Petuchan Unezerkum. Երկու հազարականներ Ագարակի պղանձամոլիբդենային կոմբինատը 2004 թվականին վաճառվեց 600 000 ԱՄՆ դոլարով։ Այդ գումարն այն ժամանակ կարելի էր ստանալ ընդամենը 15 տոննա մոլիբդեն կամ 200 տոննա պղինձ վաճառելու դեպքում։ Պատկերացրեցիք, թե ինչպիսի պետական հանցագործության մասին է խոսքը, առավել լավ պատկերացնելու ու համեմատելու համար մի քանի թիվ էլ գրեմ։ Պաշտոնական հրապարակումների համաձայն 2004 թվականին Հայաստանի Հանրապետությունում արտադրվել է 17703 տոննա պղինձ, մոտ 53 միլիոն դոլար, 9470 տոննա սև պղինձ, մոտ 29 միլիոն դոլար, 5784 տոննա մոլիբդենի 51% խտանյութ, մոտ 118 միլիոն դոլար, 870 տոննա մոլիբդենի երոքսիդ, մոտ 35 միլիոն դոլար։ Կարծում եմ, այժմ առավել պարզ դարձավ ամեն բան, եւ 2000-ական թվականների իբր թռիչքային տնտեսական զարգացում ապահովելու մասին այժմ մեծ-մեծ խոսողները եւ իրենց խոշոր պետականամետ կառավարիչներ ներկայացնողներին գիտեք ինչ օրինակներ բերել եւ ինչ ասել ի պատասխան, թե բա ընտրեք մեզ եւ մենք կզարգացնենք Հայաստանի Հանրապետությունը, իրոք շարունակելի, այն մասին, թե այդ տարիներին, ինչպես Հայաստանի Հանրապետությունը 100%-ով հրաժարվեց ընդերքի պաշարների օգտագործման մեջ իր մասնակցությունից, ինչ թեր հաշվարկված և չնչին փողերով իրականացվեց պետության և քաղաքացիների ունեզրկումը, կներկայացնեմ հանքերը և կոռուպցիան մաս առաջին մասնավորեցում կամ ունեզրկում հաջորդ իմ հոդվածում։ Հայկ Թորոյանի Facebook-յան գրառումը 2018 թվականին, երբ իմ քայլը դաշինքը Երևանի քաղաքապետի թեկնածու առաջադրեց իր կուսակից անդամ Հայկ Մարությանին, ես նորմալ ընդունեցի եւ ամենուրեք աջակցում էի Հայկին։ Հիշում եմ, որ ամբողջ Միշիթ Նյուզերը օր ու գիշեր Հայկին վարկաբեկում էին, իսկ ես ամենուրեք հակադարձում էի, քանզի Հայկին համարում էի ազնիվ իմ քայլական եւ ԿՊ-ի անդամ, բայց 2020 թվականին, երբ համաճարակ եղավ եւ աղետալի պատերազմ, Հայկ Մարությանը ընդհատակ անցավ։ Միշիթ Նյուզերը դադարեցին Հայկին վարկաբեկել, որից հետո ամեն օր տարբեր քաղաքացիներից լսում էի, որ Երևանի քաղաքապետարանում բարդակ է, մարդկանց դիմում հայտերին ամիսներով չեն պատասխանում, տարբեր դժգոհություններ, ինչը ինձ համար անհասկանալի էր, եւ այդ ժամանակ փորձեցի ներքին կարգով հասկանալ ինչ է կատարվում։ Տեղեկացա, որ Հայկը ԿՊ-ից դուրս է եկել եւ որոշ լուրերի համաձայն իմացա, որ Միշիկի հետ ախպերություն է անում։ Չցանկացա այդ դժվար ժամանակահատվածում որևիցե բան խոսել, քանզի մարդիկ Հայկին միշտ դրական են վերաբերվել, ուղիղ այնպես, ինչպես ես ու դա հանրության շրջանում վատ անդրադարձ կունենար։ Նամանավանդ նախընտրական փուլում Հայկը երևի կարծել է, որ քաղաքապետարանում ստվերից խաղեր տալով, սաբոտաժներ անելով կարող է վարկաբեկել Փաշինյանի եւ ընտրություններին Փաշինյանը կպարտվի։ Վախեցել էր Հայկ Մարությանը այսօր, ինչքան էլ փորձի աչքի ընկնել, միևնույնն է, այն երևանցին, որ քաղաքապետարանի հետ առնչվել է, կհաստատի, որ բարդակի է վերացել քաղաքապետարանի եւ նախկինների հետ բարեկամություն արել, բազմաթիվ բարձրահարկ շենքերի շինթույլատվությունները առանց խոչընդոտի տվել է հենց նախկիններին, քաղաքապետարանի թերգիծը զանգերին կամ բացարձակ չի արձագանքել, իսկ արձագանքելուց էլ արհամարական, քաղաքապետարանի ամբողջ կարևոր պաշտոնակատար անձինք նախկիններից մնացածներն են, ոչ մի կադրային փոփոխություն չի իրականացրել, սիրելի հայրենակիցներ, իսկ Երևանում քաղաքապետարանի կողմից դրական աշխատանքները, որ երբևէ նկատել եք եւ այսօր էլ տեսնում եք, դա հիմնականում իմ քայլը դաշինքի ավականիների շնորհիվ է, նրանց հետևողական եւ պարտադրանքի արդյունքն է։ Հուսով եմ, իմ քայլը ավականիների կողմից կնախաձեռնվի մի պրոցես, անվստահության հայտ կներկայացվի Հայկ Մարությանի նկատմամբ եւ Հայկ Մարությանը կհեռանա քաղաքապետի պաշտոնից եւ կգնա Միշիկի մոտ, կամ էլ Սուպերմամա հեռուստասերիալներում կնկարահանվի։ Չէ ցանկանա, որ Հայկի հեռանալու պրոցեսը դանդաղի, քանի որ սա պողպատե իշխանությունը եւ Հայկը պետք է դիմումը գրի եւ նախկինից մնացած սաբոտաժնիկ ճարտարապետական բաժնի պարագլուխների թևը բռնած մաքրի քաղաքապետարանը։ Հիմա քաղաքապետարանի կողմից ինչքան դրական աշխատանքներ եք տեսնում, նորից եմ ասում, դրանք իրականանում են ավականիների եւ ԿՊԱ-ական նվիրյալ համայնքների ղեկավարների շնորհիվ։ Միաժամանակ հուսով եմ, որ եթե Հայկը իր դիմումի համաձայն արագ չհեռանա, ապա ավականիներից ոչ ոք չի վաճառվի եւ անվստահության նիստ գումարվելու բարագայում Միշիկին չի աջակցի։ Հետգրություն, Երևանի քաղաքապետարանը բավականին բարդակ վիճակում գտնվելով նաեւ օրենքներ է մշակել, որոնցից ինքն էլ գլուխ չի հանում։ Երևանի մի համայնքում այդ օրենքը աշխատում է, մեկ այլ համայնքում ոչ, որովհետև այդ չաշխատող համայնքում քաղաքապետի դաբրոն կա, առողջ եղեք, պատերազմը շատերի դիմակն է պատրել։ Ցավում եմ, որ Հայկը ևս գերադասեց Սերժա Ռուբական կլանը, քան հեղափոխական գաղափարները։ Հիմա ուշ է Հայկ ջան, հասկանում եմ, համոզվեցի, որ Փաշինյանը եւ ԿՊ-ն վայելում են հանրության
ընդհանրության մեծամասնության սերն ու հարգանքը, ինչին դու չէր հավատում եւ կարծում էր նավը խորտակվում է եւ առնետի պես լքեցիր, հիմա ինչքան էլ կապիկություն անես, քո պոեզը արդեն գնացել է, կամաց-կամաց բաժնիտ պետերի հետ վեշերը հավաքիր։ Սերժիկը Ռոբերտին հերթական անգամ փուրը տվեց, բացատրել եմ մի քանի անգամ, նորից չեմ անի, երկրորդ անգամ նա դա կփորձի, թե դա դեֆինիտիվ դա կանի թե չէ, կախված է ապագայում թե Քոչարյան ինչքան էլ անի, բայց եթե մտավ ազգային ժողով Քոչարյանը, Սերժը փորձելու է դաշնակներին պոկի Քոչարյանից, հասկանալով հանդերձ, որ Քոչարյանը բերել է դաշնակներին, բայց վերջի 10 տարին կադրերը տեղադրել է եւ սերտվել են իրար հետ, Սերժը դաշնակների հետ, նույնպես դաշնակների մեջ Սերժի կադրերը գերազանցում են Քոչարյանի կադրերին, եւ դաշնակները այն տիպն են, որոնք 100 տարի գոյատևել են, սրան նրա գիրքը թռնելով, այստեղ այնտեղ հացված ուտելով, աբսուրդի ժանրից չի սա, եւ եթե նրանք միասնական մտան ազգային ժողով, Սերժը փորձել է դաշնակներին պոկի Հայաստան դաշինքից եւ ապատիվները դաշնակները միանա, դրան հանդերձ ասելով ես կասեմ ինչի Սերժը դա կանի, սա էլ իմանաք Ժողովուրդ ջան, որովհետեւ Սերժը շատ ծանր վիճակի մեջ էր եւ իր վիճակի մեջ է, ինչ որ փոքրիկ հաղթանակ ան տարել շախմատային, մտավ ազգային ժողով, մտավ ազգային ժողով, բայց ինքը չի, ինքը անձամբ չէ, ինքը ոչ չի լինի դեպուտատ, պատգամավոր ses, ինքը վարչապետ, պրեզիդենտ, հասկանում եք, այդ կարգավիճակով կմնա, բայց աշխատանքները կանի Վանեցյանը եւ Սերժի Մարտին, բայց գլխավոր դեմք եւ խոսնակ կլինի միշտ Սերժը։ Դա ասելով հանդերձ, Սերժը լիքը պրոբլեմ ունի, կուզենա այդ պրոբլեմները հարթի, այդ պրոբլեմները հարթելու ձևերից մեկը եւ ամենակարևորագույնը նաեւ որ նա Փաշինյանին քայլեր անի, ձեռ մեկնի, որոշ լավ բաներ անի Փաշինյանին օգնելու համար, այն հենց դրա համար նրան կարիք ունի դաշնակներին, որ ինչ որ միտեղ մեծամասնություն կազմեն, ընդդիմության մեծամասնություն, ասենք ասեմ, ու այն հարցերը, որ Փաշինյանը չի կարողանում լուծի, օգնեն, որ լուծի ի վնաս Քոչարյանին։ Հիմա կհարցնեք, թե ինչու նա բանը, մի թեթև սա կբացատրեմ, մեծ հաշվով չեմ ասի, որովհետև չեմ ուզում ինչ-որ ավելորդ մաներ խոսացվի, Փաշինյանը ունի սահմանադրական մեծամասնություն պարլամենտում, այնտեղ 3/5-ի մասի նա խոսվում այդ մասերը, այո, շատ օրենքներ նա կարող է փոխի, սահմանադրական օրենքներ, ինչ ուզի կարա անի, բայց դրան էլ չափ կա, այդ չափերից մեկը այն է, այ օրինակ,